Երանի սգավորներ, որտեղ նրանք պետք է մխիթարվեն, այսպես է ասում մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Ո՞րն է մխիթարությունը սգավորների։ Ընդհանրապես աշխարհում սգավորին չես կարող մխիթարել։ Չկա այնպիսի մի խոսք, այնպիսի մի ինչ էլ ուզում ես արել, սգավորին չես կարող մխիթարել։ Ինչու՞, որտեվ կյանքը գնացել է, կյանքը չես կարող վերադարձնել։ Ինչ խոսքեր էլ ուզում ես ասա, ճառեր էլ ասա, ոչ ոք, մարդը չի կարող մարդուն մխիթարել։ Բայց մենք ննջեցյալների պարագային մի հետաքրքիր գեղեցիկ խոսք ունենք, հոգևորականները եւ եկեղեցին մխիթարական խոսք են ասում։ Ինչ են ասում։ Չենք ասում մարդը մխիթարվի, ասում ենք Սուրբ Հոգին թող քեզ մխիթարի։ Այսինքն Սուրբ Հոգին է մեզ մխիթարում, մարդը չի կարող մեզ մխիթարել։ Բայց ե՞րբ է Սուրբ Հոգին մխիթարում։ Երբ որ մենք թույլ ենք տալիս, որ Սուրբ Հոգին մխիթարի։ Սուրբ Հոգին սուրբ է, Սուրբ Հոգին նուրբ է։ Ինչու ենք մենք ուզում Սուրբ Հոգով մխիթարվենք, ինչու ենք այդ նուրբ հոգով ուզում մխիթարել, որտեղ մեր հոգին էլ է սուրբ, մեր հոգին էլ է նուրբ։ Այդ պատճառով Սուրբ Հոգին, նուրբ հոգին կարող է մեր նուրբ է Սուրբ Հոգու հետ խոսել։ Բայց ինչու մենք չենք հասում շատ անգամ այդ Սուրբ Հոգու, նուրբ հոգու մխիթարության, որտեղ մենք ինքներս մեր հանդեպ շատ կոպիտ ենք լինում։ Օրինակ, որդեկորուս մայրը զավակ է կորցրել, չգիտեմ, պատերազմից, ավտովթարից կամ ինչ որ դեպք է պատահել, եւ չի կարողանում վերագտնել իրեն։ Վերագտնել իրեն նշանակում է միտքը, հոգին, մարմինը ներդաշնակեցնել։ Վերագտնել, որպեսզի թույլ տալ Սուրբ Հոգին մեզ մխիթարի։ Սուրբ Հոգին մեր հոգու հետ պետք է գործի։ Եվ մեր միտքը պետք է թույլ տա, որպեսզի Սուրբ Հոգին մեր մեջ գործի։ Բայց շատ անգամ մեր միտքը մեր թշնամին է դառնում։ Մենք սկսում ենք մտածել։ Առաջինը ինչ ենք մտածում մահվան պարագային, ինչու այսպես եղավ։ Առաջին հարցը։ Ես շատ եմ որդեկորույս մայրերի հետ խոսել, ինչու եղավ։ Այդ հարցը շատ վտանգավոր հարց է, չգիտենք մենք այդ հարցի պատասխանը։ Երկնքի ու երկրի միջև սահմանի հատման հարցն է դա։ Ինչու մարդու հոգին ավանդեց, գնաց երկինք։ Ինչու մահը եղավ, մարմին առանց հոգու։ Այդ տիեզերական հարցը, ով կարող է այդ հարցին պատասխանել։ Ինչու։ Աստված տվեց, Աստված տարավ, օրհնյալ լինի Տիրոջ կամքը։ Այս հարցը մենք զգույշ պիտի լինենք։ Եթե անգամ մեզ Աստված երևա եւ պատասխանի, թե ինչու եղավ, մենք պատրաստ չենք այդ պատասխանը լսելու։ Հա։ Ժամանակը գա, կիմանանք այդ ինչու է պատասխանը։ Դերևս մեր վերքը արյունահոսում է։ Մենք չենք կարող արյունահոսող վերքը բաց միանգամից բուժել, չէ, չի բուժվում ինքը, պիտի վիրակապես։ Պետք է փակես այդ վերքը, պետք է մխիթարես, պետք է ժամանակ անցնի, դեղեր նշանակես։ Եվ կանցնի, վերքը կփակվի, կսպիանա, այն ժամանակ կիմանաս ինչու այդ վերքը եղավ։ Առաջին պայմանը, որ մեր միտքը պետք է մենք անջատենք այդ ինչու հարցը, ինչու եղավ, փակում ենք մեզ համար։ Այս պահին փակում ենք։ Իրավունք չունենք մենք երկնքի ու երկրի միջասահման, մահվան սահմանը, որ միայն Աստծո կամոք է։ Աստված բարին կամենում է, երբեմն փորձությունը թույլ է տալիս։ Չգիտենք ինչու։ Եղավ։ Համակերպվենք։ Երբ որ համակերպվում ես, խաղաղվում ես, գիտեք չէ, հուղարկավորությունից հետո անմիջապես մարդու հոգին խաղաղվում է։ Ես հիշում եմ, որ հեռուստացույցով ցույց էին տալիս Պարսկաստանի առաջնորդի թաղումներ, չէ։ Բոլոր այդ խմբովի գնում էին, դելեգացիաները մասնակցում էին, ինչ որ մոլլա նամազ էր կարդում։ Եվ ես զուգահեռ անցկացրեցի, ասենք, մահմեդական ծեսի եւ քրիստոնեական ծեսի միջեւ։ Այդ իրանց աղմուկ աղաղակը, այդ ձայնը արդեն ահավոր վատ տրամադրվածություն է ստեղծում եւ դրա զուգահեռ հայկական շարական հլնային։ Հələ հոգևորականի երգեցողություն միանգամից մխիթարվում է։ Սուրբ Հոգին մխիթարում է քեզ, բայց այնտեղ Սուրբ Հոգու մխիթարություն չտեսա ես։ Ընդհակառակ, ավելի ողբ, ավելի կոծ, այդ ահավոր մի վիճակ է ստեղծվում քո մոտ։ Բայց մեր հոգևոր երգը, արարողությունը, հուղարկավորությունը, ամբողջ մխիթարությունը։ Ես բազմաթիվ անգամ ականատես եմ եղել, ողբ է, կոծ է, հուղարկավորության ժամանակ քահանան շարականը երգում, աղոթքը սկսում է, միանգամից բոլորը խաղաղվում են։ Միանգամից Սուրբ Հոգու մխիթարությունը, կենդանի ներկայությունը դու տեսնում ես, թե ինչպես բոլորը մխիթարվեցին, ովքեր ուզում են, ովքեր թույլ են տալիս։ Գիտես, մեր հոգին ուզում է այդ մխիթարությունը, բայց մեր միտքը չի թողնում մեր Սուրբ Հոգուն մխիթարվի։ Կարոտը։ Մենք ասում ենք կարոտում ենք։ Իսկ ի՞նչ է կարոտը։ Մարդը միայն ֆիզիկական ներկայություն չէ։ Մարդը նաև հոգի է, մարդը չի մահանում։ Մարդը չի վերջանում։ Քո կարոտը նյութական մարմնի հետ է կապված, բայց չէ որ մարդը նաև հոգի է, չի վերացել, չի գնացել։ Ներկա է այդ մարդը։ Դու կարոտում ես, ուրեմն աղոթքով կարոտդ առ։ Հեռու երկիր է գնացել, կարոտել ես, աղոթք արա։ Չի հեռացել, չի վերջացել։ Այսինքն կարոտն էլ դա կեղծ իրականություն է ստեղծվում, էլի։ Քրիստոսին մենք չենք կարոտում, Քրիստոս ավետարանում ասում, լավ է, որ ձեզ համար, որ ես գնամ։ Որտեւ եթե ես գնամ, Սուրբ Հոգին մխիթարիչը ձեզ կուղարկեմ։ Եվ հիշում եմ, մեր հավատացյալներից քույրիկը 5 տարեկան աղջիկ երեխա ուներ։ Ուրեմն Քրիստոսի նկարը տեսել է, ես այդպիսի բան չէի տեսել։ Ու հոնքուր լացում է։ Մայրիկ, ես ինչու չեմ կարողանում Քրիստոսին տեսնել։ Կարոտում եմ, Քրիստոսին եմ ուզում տեսնել։ Ու լացում է, մի 15-20 րոպե լացում է այդ երեխեն։ Ինչու Քրիստոսը ինձ չի երևում, ուզում եմ գրկեմ իրան, ուզում եմ տեսնեմ իրան։ Այդպես լացել ենք մենք Քրիստոսի համար։ Այդպես կենդանի հավատք ես չի տեսել։ Բա մենք Քրիստոսին չենք կարոտում։ Ես ճիշտ ասած ուզում եի իրեն ասեի, որ այդ վիդեոն գցի, ժողովուրդը տեսնեն, թե այդ երեխեն ոնց է կարոտել Քրիստոսին, ոնց է ուզում Քրիստոսին տեսնել, ոնց է այդ երեխեն մեծացել եկեղեցու մեջ հավատացյալ, որ կենդանի հավատք ունի, 5 տարեկան Քրիստոսին կարոտել է, ուզում է տեսնի, գրկի, սիրի։ Ապշելու բան։ Բա մենք Քրիստոսի կարոտը ո՞նց ենք առնում։ Տերն ավետարանում ինչ ասում է, լավ է, որ ձեզ համար գնամ։ Պատկերացնում եք, որ մի տղան, երեխան մորը կասի, լավ է քեզ համար, որ ես գնամ։ Մայրը ինչ կասի իրեն։ Բալա ջան, ուր ես գնում։ Լավ է, որ քեզ համար գնամ ես, որտեղ որ եթե ես չգնամ, Սուրբ Հոգին մխիթարիչը չի գա քո մոտ։ Տեսեք, Քրիստոս ամբողջ աստվածաբանությունը որդեկորույս մայրերի տվեց։ Ձեր զավակը կգնա, Սուրբ Հոգի մխիթարիչը կգա։ Եթե ձեր զավակը չգնա, մխիթարիչը չի գա։ Կարծես ուզում ասի Տերը, մեկը գնա, մեկը կգա։ Ժամանակ եկավ, բոլորս էլ կգնանք, բայց մեզ մենակ չի թողի մեր Տերը։ Մխիթարիչը կտա մեզ։ Ուրեմն ինչպես մենք Քրիստոսի կարոտն ենք աղոթքով լրացնում, ինչպես մենք Քրիստոսին ենք կարոտում ու աղոթքով մխիթարվում ենք Սուրբ Հոգով, այնպես էլ մենք մեր զավակների, մեր անցավորների պարագային պետք է Սուրբ Հոգով մխիթարենք։ Լավ է, որ ձեզ համար գնանք, որ Սուրբ Հոգին գա, որ մխիթարվեք։ Ուրեմն կարոտը չէ, կարոտը զգացում է, ապրում է, որ մենք պիտի աղոթքով մխիթարվենք։ Եվ երկնքի արքայության մեջ հավիտենական կյանքում այլևս կարոտ չի լինելու։ Այստեղ է կարոտը, այստեղ է բաժանումը։ Եվ այնտեղ կատարյալ սեր, միաբանություն կլինի։ Հա։ Ուրեմն թողնենք, որ Սուրբ Հոգին գործի մեր մեջ Երանի, երբ է սգավորությունը երանություն եղել, չէ՞, սգավորությունը մինչև թշվառություն է համարվել, բայց Քրիստոս ասում է, որ սգավորները երանի կլինեն, եթե Սուրբ Հոգով մխիթարվեն։ Սուրբ Հոգով մխիթարությունը սգավորությունը դարձնում է երանություն։ Ամեն։